Ենթադրել մի Ադրբեջանը Հայաստանի վերաբերյալ։ Իլհամ Ալիևը արդեն իր քաղաքական վերնախավին և ժողովրդին խոստացել է, որ մեր երկու մաքսիմում 3 տարվա ընթացքում ինքը գրավելու է ողջ Հայաստանը։ Ինքը նույնիսկ քայլերն է ասել, թե ինչպես է դա անելու։ Հայ-ադրբեջանական այս սահմանի ամենապաշտպանված մասը Տաուշի մասն է։ Ըստ էության, ինքը որպես առաջին պայման դրել է, որ այդ Տաուշի այդ մասը պաշտպանության համակարգը քանդվի, որպեսզի այլևս Հայաստանը չունենա կուր պաշտպանական համակարգ ամբողջ հայ-ադրբեջանական սահմանի արանքով։ Հարգելի մտավորականներ, հարգելի մեր մտավորական հայտի ներկայացուցիչներ, հարգելի ուսանողներ, ես ամենակարևորը ուզում եմ հասկանալ, որ դուք պետք է գիտակցեք և մեր ժողովրդին ներկայացնեք իրականությունը։ Իսկ իրականությունը կայանում է այն, որ Իլհամ Ալիևը խոստացել է սեփական ժողովրդին, որ Ղարաբաղյան պատերազմից հետո ինքը արդեն խաղաղ ճանապարհով գրավելու է Հայաստանը։ Ուրեմն մի քանի քայլեր ասեմ, թե որ քայլերն են իրենք անելու։ Քայլ առաջին՝ Տաուշի պաշտպանական համակարգի կազմակերպում։ Քայլ երկրորդ՝ Հայաստանին պատկերել, որ Հայաստանը հրաժարվի ռուսական գազից և գնի ադրբեջանական գազ։ Քայլ երրորդ՝ ադրբեջանական գազի գնելուց հետո ինքը պայման է դնելու, որ ադրբեջանի պաշտպանները պետք է վերադառնան Հայաստան։ Դա պայմանավորվելու հակառակ դեպքում գազ ճակարի տրամադրել, որի արդյունքում ըստ էության ադրբեջանի ներկայացուցիչները Հայաստանում այսօր որ գործ իշխում են Հայաստանում, կհայտարարեն, որ մենք այդ ավելակ չունենք, քան մենք արդեն ընդունենք ադրբեջանական պաշտպանների։ ադրբեջանական պաշտպանների գալուց հետո իսկ իրենք ունեն ծրագիր մինչև 1 կիլո ադրբեջանցի գալու համար։ Այս հետո արդեն Հայաստանը դառնալու է հայ-ադրբեջանական պետություն։ Այդեղ ժողովի մի մասը լինելու է հայ, մի մասը ադրբեջանցի։ Որից հետո արդեն հաջորդ քայլը իրենք հումանիտար միջազգ են տալիս հայ ժողովի համար, որպեսզի հայ ժողովը այդտեղից հեռանա։ Իրենք սա հիմնավորում են, որ պատմականորեն 200 տարի առաջ այս տարածքում 80% եղել է ադրբեջանցի, 20% հայ։ Մենք պատրաստ ենք ընդունել այդ ծրագիրը, թե ոչ։ Իրեք այդ ծրագիրը ասում, որ մենք խաղաղ իրականացնելու ենք, որովհետև ունենք Հայաստանում մեր իշխանությունը։ Իրեք իշխանությունը այսօր Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է։ Այսինքն այսօր արդեն բոլորի համար բացահայտ է, ոչ մեկ արդեն չի հարցնում դա։ Նիկոլ Փաշինյանը իր դիմը արդեն չի կարողանում հարցնել, որ ինքը այսօր ցանկացած է սпасակելու ադրբեջանի շահերը։ Ինչու է այսպես ստացվել։ Շատ լավ, որովհետև գլոբալ ռուս արմատան այս մեծ պատերազմի արդյունքում արևմուտքը ամեն գնով պայմանագրել Նիկոլ Փաշինյանին, որպեսզի Նիկոլ Փաշինյանը վերածվի Հայաստանում Ռուսաստանի անվտանգության հովանոց։ Սա իր գլխավոր պայմանն է և իր խոստումը ինքը պետք է կատարի մինչև դեռ։ Ադրբեջանը հասկանալով, որ այդ հովանոցի վերածման ուղղակիորեն Հայաստանը դառնալու է արդեն անվտանգությունը վերանալու է, ինքը պատրաստվում է ստեղծել գրավել ռուսական այդ անվտանգության հովանոցի տեղը։ Սա է իրականությունը, ժողովուրդ ջան։ Ես ցույց եմ կրկնում, սա ոչ թե հեքիաթ է, սա ոչ թե ինչ-որ երկար տարիների ծրագիր է, սա մոտակա 1-2, մաքսիմում 3 տարվա ծրագիր է։ 3 տարվա այն ինչ որ կատարվեց Արցախում, ոչ թե չէի պատկերացնում, որ Արցախը կարող է շատ արագ հայաթափվել։ Ասեմ ձեր, որ Արցախը 1000 տարուց ավել հայկական է եղել։ Մոնղոլական արշավանքներից հետո Արցախը հայկական է մնացել։ Թուրք սելջուկների արշավանքից հետո Արցախը հայկական է մնացել։ Տարբեր Թուրքալեզու ցեղերի արշավանքներից հետո Արցախը էլի հայկական է մնացել։ Նույնիսկ Նադիր խանի, Իրանի Նադիր խանի կառավարման ժամանակ Արցախը կարողացել է պահպանվել, եւ միայն Նիկոլ Փաշինյանի կառավարման ժամանակ Արցախը հայաթափվել է։ Այսինքն այս ամբողջ պատմության ընթացքում Արցախի հայաթափումը կարողացել է իրականացնել բացառապես Նիկոլ Փաշինյանը։ Ըստ էության այդ մարդը դարել է ազգային հերոս Ադրբեջանում եւ Թուրքիայում։ Ուղղակիորեն բաղը մյուսերը դուք ականատես կլնեք, թե ինչպես են նրանք փոխշնելու և տոնելու այդ իրականությունը։ Մենք պետք է սթափենք, զարթենք, ժողովուրդ, մենք պետք է ոտի կանգնենք, մենք տունը նստած, դիվանի նստած կամ կրավատ իրա պարկած, մենք ժամանակ չունենք արդեն։ Եթե մենք այսօր ոտի չկանգնենք, եթե մենք դուրս չգանք փողոց, եթե մենք չկարողանանք ցույց տալ, որ մենք արժանապատիվ ազգ ենք, մենք կորցնելու ենք Հայաստան այնպես, ինչպես որ Արցախի հայությունը կորցնեց Արցախը։ Սա է իրականությունը։ Հարգելի ուսանողներ,
մեզ ճիշտն ասած ինֆորմացիա է գալիս, որ բուհի դուրը փակել են եւ չեն ուզում բանանել, եթե այդպիսի բան չկա, ես ուրախ եմ, որովհետեւ այդպիսի ինֆորմացիա եկա, մենք բուհի ղեկավարության դասախոսական կազմի հետ խնդիր չունենք, խնդրում եմ հանգարց որևէ այդպիսի սահմանափակում չմտցնել, սա մեր բոլորի խնդիրն է, ոչ մի քաղաքական հարց չկա, ոչ մի կուսակցական հարց չկա, սա բոլորիս հարցն է, եւ ուսանողությունը դասախոսությունից պետք է պահանջի, որպեսզի իրենք էլ տեսակետ հայտնեն, եւ այդ տեսակետը դառնա հրապարակային։ Հայտարարեմ, որ դեմ են Տավուշում միակողմանի զիջումներին, որովհետեւ այդ զիջումները հանգեցնել են ի վերջո Թատերական ինստիտուտի կողքով սահմանագծման իրականացմանը։ Մենք այս պահին գտնվում ենք Թատերական ինստիտուտի մոտ, կոչ ենք անում ուսանողությանը, յուրաքանչյուրը իր էջում, իր սոցիալական ցանցի էջում անպայման նշի, որ դեմ է Տավուշում միակողմանի զիջումներին, հետո արդեն ամբիոններով, ֆակուլտետներով տեսակետ հայտնեք, որ դեմ եք միակողմանի զիջումներին, որովհետև այսօր Տավուշի մարզում լուծվում է ոչ թե Տավուշի այդ 4 գյուղերի, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության խնդիրը։ Ալիևի ծրագիրը Նիկոլ Փաշինյանի ձեռքերով է իրականացվում, դա հայաթափումն է, եւ այսպես կոչված Ադրբեջանի երազած արեմտյան Ադրբեջանի վերածումը Հայաստանի, դա թույլ տալ չի կարելի։ Հարգելի ուսանողներ, սիրելի դասախոսներ, անկախ ձեր գաղափարական կամ այլ տիպի հայացքներից, դուք պարտավոր եք տեսակետ հայտնել, որ դեմ եք Տավուշում միակողմանի զիջումներին։ Հիշեք ինչ տեղի ունեցավ Արցախի հետ, նույնը կարող է կրկնվել Հայաստանի հետ, որևէ պարագայում չի կարելի թույլ տալ։ Հարգելի հայնակիցներ, ձեր խոսքը հնչեցրեք, մի լրեք, ոտքի կանգնեք, հակառակ պարագայում Երևանը կարող է կրկնել Ստեփանակերտի ճակատագիրը, Հայաստանը կարող է կրկնել Արցախի ճակատագիրը, Արցախում էլ չեն պատկերացնում, որ լքելու են իրենց դարավոր հայրենիքը, հիմա նույնը կարող է տեղի ունենալ Հայաստանի հետ։ Նիկոլ Փաշինյանը պատերազմ, պարտություն ու նոր կորուստներ է բերում, խաղաղասիրական կեղծ լոզունգների ներքո նա իրականում պատերազմ է բերում և ապահովում թուրք-ադրբեջանական օրակարգը։ Մենք ձեզ կոչ ենք անում լուր չմնալ, հայտնել ձեր կարծիքը, ոտքի կանգնել, պայքարել մեր հայրենիքի յուրաքանչյուր հատվածի անվտանգության համար։ Եթե այսօր մենք Տավուշցիներին մենակ թողնենք, ապա վերջը դառնալու է, որ Երևանն է մենակ մնացել։ Ողջունում ենք ձեզ։ Մենք այսօր պետք է պայքարենք Հայաստանի յուրաքանչյուր հատվածի համար, Երևանում, Գյումրիում, Վանաձորում լուրեին, երբ ընկնում էր շուրնուխը, լուրեին, երբ ներքին հանդն էր վտանգված, լուր մնացին, երբ Գորիս կապան ճանապարհ հատվածը հանձնվեց Թուրքիին, լուր մնացին Սոտ խոզնավարի դեպքում, լուր մնացին ու միգուցե մտքում նաև ողջ ունեցին, որ լավ է, Արցախից պրծել ենք, հիմա կարող ենք խաղաղ ու հանգիստ ապրել, հիմա արդեն բոլորը տեսնում են, որ Արցախը մեր անվտանգության առաջնակիցն է, մեր երկրի վահանն է, որից մեզ զրկեց Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ համատեղ։ Հիմա եթե մեզ թվա, թե Տավուշի խնդիրը այդ 4 գյուղերն են, վաղը Ադրբեջանը հայտնվելու է Երևանում յուրաքանչյուրի բնակարանի դիմաց, ու այլևս չեք կարողանալու պայքարել, որովհետև ժամանակին լուր եք մնացել, դուրս չեք եկել ձեր
տեսակետը չեք հայտնել։ Բոլորիս համար էլ շատ հաճելի է կաբինետներով, լսարաններով, սրճարաններով և մեր բնակարաններով հանգիստ նստելը։ Ձեզ թող չթվա, թե մենք այդ բնակարանները, կաբինետները և լսարանները չունենք։ Բայց մենք այսօր ստիպված ենք դուրս գալ փողոց և փողոցում մղել մեր երկրի անվտանգության համար պայքար, որպեսզի վաղը այդ փողոցը մեր համար չդառնա գաղտնի ճամփա, անտարբեր մնալը հանցակից լինելը, իրենց առաջարկած սև սպիտակը հանցավոր էր, կեղծ էր, հակահայկական էր, հակապետական էր։ Հիմա իրական սև սպիտակի ժամանակն է, դու կամ կողմ ես, կամ դեմ ես Հայաստանի Հանրապետությանը։ Եթե Տավուշում այս միակողմանի զիջումները իրականանան, հաջորդը դառնալու են մյուս մարզերը։ Չկասկածեք, թշնամին ոգևորված է Նիկոլով, որովհետև դա իրենց իշխանության ներկայացուցիչն է։ Թշնամին ախորժակը բացել է, որովհետև այն ուտելիս է բացվում։ Թշնամու դեմն առնելու համար յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր ձայնը բարձրացնի և պատրաստ լինի համազգային համահայկական պայքարի։ Սա արդեն կուսակցական ու քաղաքական պայքար չէ, սա Հայաստանի գոյության կռիվն է, սա կռիվ է մայրաքաղաքի համար, որպեսզի Երևանը Երևան չդառնա։ Չի կարելի հանգիստ նստած սպասել ու հետևել, թե ինչպես են իրենց բնակարաններից, իրենց տներից, իրենց պապական հայրենիքից զրկվելու Տավուշում։ Երեք Նիկոլը կիրանցիներին հենց դա էլ փոխանցել է, ասել է գնացեք ձեր գլխիճարը տեսեք, ես ձեր համար պատասխանատու չեմ։ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ չէ և պետք է հեռացվի բոլորիս համընդհանուր ջանքերով, բայց սկզբի համար կոնկրետ տեսակետ հայտնեք, մի լրեք, ասեք, որ դեմ եք Տավուշում միակողմանի զիջումներին։ Հարգելի հայրենակիցներ, որպեսզի մեր առօրյա կյանքը չխաթարվի, որպեսզի մենք ճակատային գիծ չստանանք բուն Երևանում, անհրաժեշտ է, որպեսզի Տավուշում պարտվեն Նիկոլն ու Ալիևը, նրանց պարտությունը Հայաստանի հաղթանակն է լինելու։ Հայաստանը այսօր աշխարհում ներկայանում է դավաճանական ծրագրով հանդես եկող Նիկոլով, և աշխարհը մեզ գնահատում է որպես այդ ծրագրին հավանություն տվող ժողովուրդ։ Մենք պետք է փորձենք այդ կարծիքը, որպեսզի ստանանք իրական դաշտակիցներ, ստանանք վստահություն և հարգանք հակառակ պարագայում։ Հայաստանի Հանրապետությունը հայտնվելու է Արցախի Հանրապետության կարգավիճակում։ Սա թող սարսափ ֆիլմի սցենար չթվա, սա այն իրականությունն է, որը բերում է Նիկոլ Փաշինյանը։ Տավուշում, Գեղարքունիքում, Սյունիքում և Հայաստանի մյուս մարզերում վճռվում է Երևանի ճակատագիրը։ Անմասն մի մնացեք այդ ճակատագիրը կերտելու և մեր երկրին տեր կանգնելու գործում։ Հարգելի հայրենակիցներ, յուրաքանչյուրը իր տեղում, յուրաքանչյուրը իր մասով իր քայլը պետք է անի։ Շատ նորմալ է, որ դուք սրճարաններում եք, ձեր տներում եք, աշխատավայրերում եք, բայց իմացեք, որ այդ վիճակը կարող է շատ կտրուկ ու արագ փոխվել, եթե մենք անտարբեր մնանք։ Անտարբերությունը Հայաստանի Հանրապետության անվտանգությանը հարցվող գլխավոր սպառնալիքներից կարող է լինել։ Այն, ինչ այսօր Տավուշում կատարվում է, դա ոչ թե սահմանազատում է, ոչ թե խաղաղություն է, այլ միակողմանի զիջում և Հայաստանի անվտանգության համակարգի փլուզում։ մենք յուրաքանչյուրս պետք է մեր տեսակետը հայտնենք և անմասն չմնանք իրանցից սկիզբ առած պայքարին։ մենք մեր տեղում պետք է մեր հարցերը լուծենք և հասկանանք, որ ի վերջո
բոլոր խնդիրները լուծվելու են Երևանում, այսինքն Երևանը պետք է ոտքի կանգնի եւ պաշտպանի առաջին ինքն իրեն, իր բնակարանը, իր ընտանիքը եւ դրանով իսկ կպաշտպանի նաեւ Տավուշի մեր քաղաքացիների բնակարաններն ու իրավունքները։ Մենք ձեզ կոչ ենք անում անտարբեր չմնալ, չմտածել, որ դա ձեզ չի վերաբերվում, չասել, որ քաղաքականությամբ չեք զբաղվում, չասել, որ դա մեզ հետաքրքիր չէ, ինքները ձեզ չխափեք, թե զիջումները խաղաղության են բերելու, զիջումները բերելու են նոր զիջումների, նոր պատերազմների, նոր կորուստների, իրական խաղաղությունը եւ անվտանգությունը բոլորիս միահամուր ոչն է Նիկոլի Վարազ քաղաքականությանը։ Մենք դեմ ենք միակողմանի զիջումներին, դեմ ենք ադրբեջանական օրակարգի սպասարկմանը, մենք կողմ ենք մեր բնական եւ ռազմավարական դաշտակիցների հետ հարաբերությունները վերականգնելուն, մեր երկրի անվտանգությունը ապահովելուն եւ Տավուշն ու Հայաստանը պաշտպանելուն։ Միացեք, որպեսզի կարողանանք միասնական ջանքերով հասնել փոփոխությունների։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, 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 միացիր։ Հարգելի հայրենակիցներ, այս պահին մենք մեր ակցիան ժամանակավոր, այսպես ասած, դադարեցնում ենք։ Իրազեկման ակցիան իրականացրել էին կոնսերվատորիայում, Բրյուսելում եւ Թատերական ինստիտուտում, բուհական համակարգի ներկայացուցիչներին կոչերը հնչեցրեցինք եւ շարունակելու ենք մեր այս ակցիաները, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում։ Հետևեք մեզ, լուրնի մնացեք,